Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 23 Հաշվիր գումարը։ Մի քանի գումարելիների գումարը հաշվելիս գումարումը կատարում ենք ցախից աջ հերթականությամբ։ Ցախից աջ նկատի ունենք նախ գումարում ենք միավորները, ապա տասնավորները եւ ապա հարյուրավորները։ Սա ինքնուրույն կկատարեք՝ վարժություն 139։ Ուշադիր կարդա գումարման տեղափոխական հատկությունը եւ ըմբերված օրինակներով փորձիր megenանել այն։ Գումարման տեղափոխական հատկությունը։ Գումարելիների տեղափոխությունից գումարը չի փոխվում։ Եկեք օրինակում նայենք. 35 գումարած 370-ը հավասար է 375 գումարած 30։ Դա էլ իր հերթին հավասար է 400-ին։ Կապ չունի թե գումարելիները ինչ հերթականությամբ են գրված, դրանց տեղերը փոխելիս գումարը չի փոխվում։ Նույնիսկ եթե ունենք միանգամից 3 գումարելին կամ 4 37-ին գումարած 150 գումարած 3-ը հավասար է 37-ին գումարած 3 գումարած 150, եւ պատասխանը դարձյալ նույն 190-ն է։ Ներկայում ունենք 4 գումարելիներից բաղկացած գործողություն. 75-ին գումարած 320 գումարած 25 գումարած 42 = 75-ին գումարած 25 գումարած 320 գումարած 42։ Պատասխանը դարձյալ նույնն է 462։ Վարժություն 140։ Հաշվիր գումարը՝ គիրառելով գումարման տեղափոխական հատկությունը։ Ինչ ենք անելու՝ միанկամից պատասխանը չենք գրելու։ 45-ին գումարած 482 գումարած 55-ը հավասար է։ Նախ գրելու ենք տեղափոխված գումարելիները։ 55-ին գումարած 45 գումարած 482։ -ու. Ապա նորm են գրելու ենք ստացված պատասխանը մյուս օրինակները կկատարեք ինքնուրույն։ Վարժություն 141։ Բեկյալի օղակների երկարություններն են՝ 17 սանտիմետր, 24 սանտիմետր, 3 սանտիմետր, 5 սանտիմետր։ Հաշվիր բեկյալի երկարությունը։ Պարզապես պետք է բոլոր թվերը գումարենք իրար։ Խառանկյան կողմերի երկարություններն են՝ 28 սանտիմետր, 15 սանտիմետր, 12 սանտիմետր, 6 սանտիմետր։ Հաշվիր քառանկյան պարագիծը։ Պարագծի դեպքում նույնպես պետք է գումարել բոլոր կողմերի երկարությունները։ Բարձություն 142։ Եթե աղյուսակի վանդակները ճիշտ լրացնաս, կկարդաս Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի հին և ներկա անունները։ Պետք է կատարել գործողությունները, ստանալ պատասխանը, ապա պատասխանին համապատասխանող տառը տեղադրել աչք կողմում տրված վանդակներում քայլ առ քայլ կատարելու են գործողությունները 7 * 8 գտնում ենք պատասխանը, ապա երկրորդ հարցով 5 * 6 գտնում ենք պատասխանը, ապա երրորդ հարցով առաջին պատասխանից ցանում ենք վերջին պատասխանը։ Ստացված թիվը համապատասխանում է 8 տառին։ Հետևաբար այդ տվի տակ աչք կողմի աղյուսակում գրում ենք ու։ Վարժություն 143։ Օրինակներով հիմնավորի, որ դատողությունը ճշմարիտ է։ 25 եւ 41 թվերի միջև գտնվող թվերը մեծ են 25-ից եւ փոքր 41-ից։ Եկեք հիմնավորենք։ 26-ը մեծ է 25-ից, փոքր է 40-ից։ 27-ը մեծ է 25-ից, փոքր է 41-ից եւ այդպես ավելի քան 40 թվերը։ Որևէ երկնիշ թվի ցախից 3 կը ցagherելով կստանանք նրանից 300-ով 6 թիվ։ Եթե երկնիշ թվից գրում ենք 3, ապա ստանում ենք հարյուրավոր, հարյուրյակ ունեցող թվանշան՝ երրանիշ թիվ։ Եկեք օրինակ բերենք, ենթադրենք ունենք 12 երկնիշ թիվը։ Եթե նրա ցախից ավելացնենք 3, կստանանք 312։ 312-ից, եթե հանենք 12, ապա կստանանք 300 եւ կհամոզվենք որ այդ տիվը 300-ով մեծ է եւ կհամոզվենք որ ստացել ենք 300-ով մեծ տիվ